ճիշտն ասած հայտնի չէ, թե երբ է եղել առաջին գովազդը, ինձ թվում է, որ դա եղել է դեռ շատ հին նախնադարից, մարդկանց անուններն իսկ արդեն իսկ իրենց գովազդն են, եւ մեր նախնիները պատահական չէ, որ ասենք մեկին անվանել են Սուր աչք, մյուսին բազե, բոլորովին հատկապես կանացի անուններից կա Համեստ, Հերիքնաս, Անուշ, նաժելի եւ այլն։ Իվերջո, հարգելի բարեկամներ, գովազդը եղել է, կա եւ կլինի, եւ այսօրվա մեր տեխնիկայի, գիտության այս լարված դարում առավել քան մենք բոլորս ձեզ հետ միասին կախված ենք գովազդից։ Նույնիսկ գրականության մեջ այս կամ այն դեպքերում գովազդը դերակատարում է ունեցել։ Հիշենք թեկուս Հովհաննես Թումանյանի թմկաբերդի առումը, երբ որ թմկատուհուն գովում են, ի՞նչ խոսքերով, հիշեցիք, այն տեսակին ես իմ հոգին թե աշուղնել ունենար, առանց զենքի, առանց զորքի, շահերի դեմ կգնար, եւ այլն։ Ընդհանրապես, գովազդը մեզանում սկսում է էլ ավելի ակտիվանալ ընտրությունների ժամանակ, որպես կանոն դա կոչվում է PR, թեև իրականում ամենաշատ գովազդը կլանում են արտադրողներն ու առևտուր անողները։ Կլանում են ասելով, նրանք ոչ թե կլանում, այլ ստիպում են մարդկանց դիտել իրենց գովազդը եւ կլանել այդ ինֆորմացիան։ Ես հիշում եմ դեռ շատ տարիներ առաջ, երբ որ խորհրդային միությունը կար, միության կողմից խիստ ցանկություն կար, որ իր արտադրած խառատային հաստոցները վաճառվեն արտասահմանին։ Եվ ահա, սովետական միության առևտրի նախարարության, այս ժամանակ կոչվում էր մինիստրություն, պատասխանատու աշխատողը, երբ որ լինում է արտասահմանում համապատասխան այդ ֆորումի ժամանակ, մեկ օր առաջ նրան մոտենում են եւ ասում. «Եթե ուզում եք, որ մենք ձեզ օգնենք, ձեր հաստոցները լավ վաճառ կունենան, ապա ձեզ խնդրանք»։ Ֆորումի ժամանակ, երբ որ արդեն բանակցություններ կգնան եւ հեռուստակամերաները, խցիկները աշխատելուց կլինեն, ձեզ հարց կտան. «Արդյոք հուսալի են ձեր հաստոցները»։ Մենք խնդրում ենք շատ թեթև բան, երբ որ այդ հարցը կլսեք, ապա ձեր դիմաց նստածի ծխախոտի տուփի վրա կլինի նրա հրահանը Զուկո ֆիրմայի, վերցրեք այդ հրահանը, մեկ անգամ վառեք, դրեք իր տեղը եւ ասեք, այնքան հուսալի, ինչպես ահա այս հրահաններն են։ Կատարվում է նրանց խնդրանքը, պարզվում է բավական մեծ գումար է հոնարար են տալիս այդ ընկերոջը նման մի բարձր պատասխանատու ֆորումում հրահանը գովազդելու համար։ Իհարկե դա հետագայում ունեցավ իր կուսակցական խիստ գնահատականը, որ նա գնացել էր այդ քայլին, սակայն դրա փոխարեն պարզվեց, որ այնուամենայնիվ, ինչպես մերոնք են ասում, մարդիկ լավության տակից դուրս եկան եւ խորհրդային երկրի արտադրած ոչ այնքան որակյալ հաստոցները փաստորեն իրացվեցին արտասահմանում։ Կա նաեւ այսպիսի մի դասական դեպք, երբ որ նոր-նոր արդեն ֆիլմերում, հեռուստահաղորդումներում սկսվել էին գովազդվել ապրանքները, հանկարծ վերահսկողները նկատում են, որ ինչ-որ մի պաղպաղակի ֆիլմայի կրպակները սկսել են ավելի շատ հայտնվել կինոթատրոնների մոտ եւ նրանց մոտ առևտուրը լավ է գնում։ Երբ որ ուսումնասիրում են հարցը, պարզվում է նրանք զբաղվում են գաղտնի ռեկլամով, գաղտնի գովազդով։ Բանն այն է, որ քանի որ մարդու աչքը, ինչպես գիտեք, ֆիլմը նայելուց ընկալում է 24 կադր վայրկյանը, այսինքն այն կադրերի արանքի, այսպես ասեմ, պրիմիտիվ, շատ պարզունակ ասեմ, սև գծերը չեն երևում, մեկ վայրկյանում 24 կադր է փաստորեն շարժվում, նրանք վերցել էին 24-րդ կադրում տեղադրել էին պաղպաղակի լուսանկարը։ Մարդը նայելով ֆիլմը ոչինչ էլ գլխի չէր ընկնում, որ ինքը պաղպաղակի լուսանկար տեսավ, այնինչ նրա ենթագիտակցությունը արցանագրում էր դա, եւ ֆիլմից հետո պարզվում է, որ ժողովուրդը հմայված գնում էր այդ պաղպաղակը փաստորեն գնելու։ Որքանով է դա ճիշտ, որքանով է սխալ, այնուամենայնիվ նման զավեշտալի պատմություններ գովազդի պատմության մեջ շատ կան։ Օրինակ, երբ Ամերիկա Կյան հսկա մի ֆիրմա իր ռեստորանը բացեց Պեկինում, նրա կարգախոսը անգլերեն հնչում էր այսպես. «Այնքան համով է, որ մատները դեռ հետը կուտես»։
Բայց երբ որ թարգմանեցին շինարեն այդ դարձվածքը, պարզվեց, որ շինարեն հնչում է. Մենք կուտենք ձեր մատները։ Զավեշտալի ձևով հնչեց այդ կարգախոսը։ Գարեջրի գովազդում, օրինակ, ամերիկացիներ ունեին թուլացիր, այսինքն խմելուց հետո զովացիր և թուլացիր կարգախոսը։ Եվ երբ որ այդ գարեջրը սկսվեց վաճառվել Իսպանիայում, պարզվեց, որ թուլացիր արտահայտությունը անգլերեն, իսպաներեն հնչում է տանջվիր փորլուծությունից։ Մեկ այլ օրինակ, շատ հետաքրքիր օրինակ, մարախուղից պինցետները գերմաներեն թարգմանվել էր փաստորեն պինցետներ գոմաղպից։ Առաջարկում է վերադառնալ կյանք կարգախոսը ինչ-որ մի ֆիրմայի։ Չինաստանում հնչել էր այսպես. «Մենք կվերադարձնենք ձեր հարազատներին գերեզմաններից»։ Վերջապես գրիչ արտադրող հայտնի ընկերությունը, երբ որ իր գրիչը գովազդելու համար օգտագործել էր այս նախադասությունը, թե այս գրիչների թանակները չեն հոսի ձեր գրպանում, իսպաներեն հնչել էր այսպես. «Ան չի հոսի ձեր գրպանում և չի հղիացնի ձեզ»։ Շատ հետաքրքրական է Ճապոնիայի դեպքը։ Կոկակոլան, պարզվում է, Կոկակոլա արտահայտությունը ճապոներեն նշանակում է «կերեք շերեփուկ»։ Նման իհարկե գովազ լինել չէր կարող, և գովազդատունները որոշում են այնպես թարգմանել, որ գոնե հնչողությունը մնա Կոկակոլայի։ Ահավասիկ այդ նախադասությունը, հարգելի բարեկամներ։ Դուք ինքներդ էլ սերևույթին գխինգակ, որ սա հնչում է «կեկուկելե», որը բարձր թարգմանվում է «երջանկությունը բերանում արտահայտությամբ»։ Մի կողմ թողնենք Զավեշտալի դեպքերը, սա իհարկե ես մեջ բերեցի ավելի աշխույժ դարձնելու համար մեր զրույցը, ասեմ, որ աշխարհում փաստորեն տարվա մեջ 500 միլիարդ դոլար ծախսվում է միայն գովազդի վրա։ Էլ չեմ խոսում այն մասին, որ 65 տարեկան մարդը իր ամբողջ կյանքում դիտում է շուրջ 2 միլիոն գովազդային հոլովակ։ Գիտնականները պարզել են, հարգելի բարեկամներ, որ տեղագործական ընկերությունները, խոսքը իհարկե այն մեծ հզոր ընկերությունների մասին է, ավելի շատ գովազդի վրա են գումար ծախսում, քան այդ դերերը հայտնաբերելու և վերամշակելու աշխատանքների վրա։ Իսկ մեզանում, ցավոք մեզանում, թե Հայաստանում, թե Եվրոպում, ասում, բավականին աղքատիկ միջավայր է գովազդի տեսակետից։ Ունենք այնպիսի շաբլոն բառեր, որոնք արդեն մեր վրա չեն ազդում։ Պարզվում է, որ Հայաստանում ամեն ինչ կարելի ասել էլիտար և հասկանալ գովազդ։ Էլիտար շենք, էլիտար շրջապատ, էլիտար հագուստ, էլիտար խանութ և այլն։ Այդ էլիտար հասկացողությունը մեզ արդեն ձեզ հետ միասին ինստուում է ոչ մի ներգործություն չի թողնում, շատ աղքատիչ է։ Այնինչ գովազդի վերջո ամենաշարժիչ ուժն է, թե արտադրանքի իրացման տեսակետից, և թե ինչու՞ չէ, սպառողն իմանում է, թե ինչ է կատարում իր շրջապատում, որտեղ է իր ցանկացած ապրանքը, իր ցանկացած քանակը, իր ցանկացած որակը։ Կա մեր գովազդային աշխարհում, մեր իրականության մեջ ևս մի խանգարող հետաքրքիր վիճակ։ Սովորաբար արտադրողները ոչ այս, ոչ այն խուսափում են գովազդելուց իրենց արտադրանքը կամ իրենց խանութում վաճառվող արտադրանքը մի հետաքրքիր պատճառաբանությամբ, իբր թե հարկային մարմինները կարող է իրենց տեղն իմանան։ Անկեղծ ասած, ես դա չեմ հասկանում։ Միթե մենք ունենք այնպիսի գաղտնի գործող խանութներ, արտադրողներ, որ հարկային մարմինները նրանց տեղը չգիտեն։ Ինձ թվում է, այստեղ չափազանցված ինչ-որ մի բան կա, իսկ եթե նրանք անգամ նրանց տեղն իմանում են, կամ ինչպես նրանք են պատճառաբանում, ասում են, թե այդ գործերդ արդքան լավ է գնում, որ դու արդեն սկսել ես գովազդել, նրանք հո չեն գալիս ավելի հարկ ձեզանից պահանջում, հարգելի բարեկամներ։ Պարզապես ինձ թվում է, ինչ-որ ներքին վախ կա, այն գլխից է եղել, չէ՞ որ հարկայիններին մենք սովոր ենք հավաքական անունով կոչել, Ադին, Կոզմադին, Սուդին, Չարխադին, բայց դրանք այլ օտար հարկահավաքներ էին։ Այսօր մենք օրենքներ ունենք, որոնք այդ օրենքները օգտագործելով, այո, պետք է մենք հարկատու լինենք, թեև անկեղծ ասեմ, այնքան էլ
դրանք կատարյալ օրենքներ չեն, այնքան էլ չեն օգնում իհարկե արտադրության զարգացմանը, մանավանդ բիզնեսին, բայց գալով գովազդի խնդրին, ես բոլորովին չեմ պատկերացնում, ճիշտ ասած, գուցե ինչ-որ մեկը լինի իսկապես ինձ բացատրի, թե ինչպես պետք է հարկայինի աշխատողը խոչընդոտի այն արտադրողին, որը փորձում է գովազդել իր արտադրանքը. Միջդեռ գովազդը իսկապես շատ կարևոր է։ Մենք ինքներս, սպառողներս, մեզ պետք է իմանալ ի վերջո, ինչ է արտադրվում մեր չորս կողմում, որտեղ ինչ կա։ Միջդեռ ավելի շատ մենք դիտում, լսում ենք կամ դեղատների, կամ մանավանդ լոռու իրականության մեջ դուր լուսամուտ արտադրող հիմնարկների գովազդներ։ Թող չթվա, թե գովազդը սոսկ հայտարարություն է, բայց այն է հեռուստատեսության, զանգվածային այլ լրատվամիջոցների պատասխանատուներն ի վերջո հատուկ դասընթացներ ու սեմինարների են մասնակցել, յուրացրել են, թե ինչպես կարող են գովազդը կազմակերպել, նկարահանել, գրել, ցուցադրել, որպեսզի ժողովուրդն իմանա դա և գնա դրա հետևից, այդ ապրանքի հետևից։ Դա մի հսկա գիտություն է, հարգելի բարեկամներ, որը ի պատիվ մեր զանգվածային լրատվամիջոցների, խոսքս Վանաձորյան լրատվամիջոցների մասին է, բավականին լավ յուրացված է։ Միջդեռ դարձյալ ու դարձյալ մենք հանդիպում ենք, որ կա առևտուր, գուցե ոչ այն մեծ չափով, ինչ որ մենք ենք ձեզ հետ պատկերացնում կամ կցանկանայինք, կան արտադրողներ, բայց գովազդը այնուամենայնիվ խիստ աղքատիկ է մնում։ Տեսնեք, թե ինչով կարող է գովազդը ազդել մեր վրա։ Առաջինը, կենտրոնացնել ապրանքի կոնկրետ առավել հստակ առավելության վրա մեր ուշադրությունը։ Ինչն է դրա առավելությունը, եթե ես առնում եմ այս զույգ կոշիկը, ինչու եմ հատկապես դա գովազդում և ոչ թե երկրորդը, ինչու եմ ուզում, որ իմ սպառողը անպայման սա գնի։ Երկրորդը, արդյունքի համար առնվազն հարկավոր է, որպեսզի մենք արդյունք ունենանք, տվյալ գովազդող ապրանքի մասին գովազդում ունենալ 7 կոնտակտ, 7 անգամ պետք է մարդը դիտի, որպեսզի կարողանա համոզվել դրանում։ Վերջապես, էֆեկտիվության հատվածը ընդգծումը, երբ որ էֆեկտիվ պետք է լինի գովազդը, հաճախականությունն է եւ այլն։ Ես չեմ պատրաստում սեմինարի վերացել մեր զրույցը, բայց ասեմ ձեզ, որ մեզանում այդ բոլոր կանոնները խախտում են եւ խախտում են հատկապես գովազդատուների մեղքով, ոչ թե նրանց, ովքեր կարող են շատ լավ գովազդել։ Շատ լավ ասելով ես հասկանում եմ, եւ խաղարկային գովազդները մենք շատ հրաշալի ունենք ուժեր, թե դերակատարներ, թե հաղորդավարներ, թե հումորային գովազդները, մենք կարող ենք դա կազմակերպել, բայց ցավալիորեն մենք մեր ձեռքով կարծեք թե թույլ տվեք այսպես ասել, փչացնում ենք մեր գործը, չենք ուզում մի քիչ ավելին ծախսել, ավելին, էլ ավելին ստանալու համար։ Ես ցանկանում եմ խոսքս ավարտել մի ուրիշ հետաքրքիր դիպվածով գովազդի մասին։ Ասում են, որ Նյու Յորքում ինչ-որ մեկը բացում է ծաղիկի խանութ և գրում է ծաղիկներ։ Հարևանությամբ երկրորդը բացում է իր խանութը և գրում է աշխարհի ամենալավ ծաղիկները, հաղթելու համար իր մրցակցին։ Թվում է, թե արդեն վերջ, էլ մրցակցություն հնարավոր չէ։ Եվ երրորդը, երբ որ բացում է իր ծաղկի խանութը, գրում է ամենալավ ծաղիկները այս փողոցում։ Գուցե էլ ավելի բաներ կան, որ մենք դեռ չենք մտածել, պետք է մտածենք ինքներս։